Բարեկամներս, մոտենում ենք տարեվերջին։ Երեմիա 46:28։ Դու մի վախենար, ով իմ ծառա Հակոբ, ասում է Տերը, նրա համար, որ ես քեզ հետ եմ, որովհետև ես պիտի վերջացնեմ բոլոր այն ազգերին, ուր որ քեզ աքսորեցի, բայց քեզ պիտի չվերջացնեմ, այլ քեզ պիտի խրատեմ չափավորությամբ և քեզ անպատճառ անմեղ չեմ համարելու։ Քանի որ Հուդայի ժողովուրդը չափազանց շատ անօրենություններ էր գործել, սա էր Աստծո պատասխանը նրանց. «Դուք վերադարձեք Աստծո մոտ, միայն նա կարող է ձեզ ուղղորդել»։ Հակոբոս 5:16. «Իրար խոստովանեցեք ձեր հանցանքները և իրար վրա աղոթք արեք, որ բժշկվեք։ Շատ զորավոր է արդարի աղոթքը ներգործելով»։ Աղոթենք։ Հայր, մենք հանդիմանում ենք չարին և հրամայում ենք, որ այն հեռանա հենց հիմա, Հիսուսի անունով։ Ամեն։